Кристаллайн, Амов Джуж, Патмаканах Пюриц. Марвани Шаунеке, Марвани Митка Шаунеке, Муасен Вормес, Нахараручуни Дасмен Вормек, Ченк Цулвум, Угаки Мьянумек, Мья Ворвумек, Спесасат, Бетекек Мибан Хасканек. Бонс Ченк Цулвум, Ятек Орума Вер Ануне, Вер Борака Ворума, Брюсами, Тафац Мичаскаин, Диплома Корума Угаки, Умес Дасмен Вормек, Ченк Цулвум, Мент Парзапес Мья Ворвумек. Ինձ բացատրեք միավորվելու գործընթացի պրոցեսը, եթե ամբողջ անձնակազմի ընդհանուր կեսը կորում է, աշխատանքից զրկվում է, Բրյուսովը կորցնում է իր անունը, իր որակավորումները, մասնագիտությունները, ու մեզ ասում են, որ մենք չենք ձուլվում, բացատրեք ինձ, խնդրում եմ, ոնց չենք ձուլվում, ու բացի հետ ունեմ մի հայտարարություն, մի հարց կրթության գիտության նախարարությանը. Ինձ բացատրեք, եթե դուք ուզում եք միավորել 3 համալսարանների ու դարձնել ընդհանուր 1 համալսարան, որը տրամադրում է մանկավարժեր, պատրաստում է մանկավարժեր, համալսարանը չէ, ճիշտ է, ինստիտուտ, համալիր, կրթական համալիր, որը ըստ պարոն Թումանյանի 3 համալսարաններն էլ պատրաստում են մանկավարժեր, ինձ բացատրեք հասկանամ. Եթե ես ստանալու եմ մանկավարժի որակավորում ու աշխատելու եմ դպրոցներում երեխաների հետ, եթե ես բացարձակ տեղեկություն չունեմ մանկավարժությունից, բացարձակ կաղաթար չունեմ, ոնց եմ կրթելու երեխաներին, ինձ բացատրեք 8000 ուսանողի մոտավորությունից,